Տանենք տեղ հասցնեմ։ Ես աշխատող եմ, ես տեղ կտանեմ կոլեգան։ Ով է մտածողը։ Ախպեր մարդը մատուցել է, տեղ կտան, իր երեխեն է, չէր տա թողել է, ճամփա տու։ Շաքար ունի այդ մարդը, շաքար ունի։ Ես աշխատող եմ։ Հասկացանք, տվեք։ Ես էլ եմ բադեշտամ կոնե մի քիչ տեղը ջուր է խմել։ Մի րոպե, ընկեր, մի րոպե։ Ժողովուրդ, դուք հայ չեք։ Իմ գնալով ես ինչ կփոխվի։ Որ բաժնի աշխատում եք։ Ընդհանուր։ Ընդհանուր ինչ, ձեր պաշտոնը։ Բաժնի պետ։ Ինչ, որ բաժնի, էդ եմ հարցնում։ Ընդհանուր բաժնի։ Ընդհանուր բաժնի պետ։ Սպասեք մի րոպե։ Այ տղա ջան, տվեք ճամփա էշտա, մզնով հեչ բան չի եղնի ստեղ։ Երևնիշ կեշտայ Արցախ է հետ կվերցնի, թող անցնի։ Ամոթ է։ Վայ։ Չեմ ուզել վիրավորել։ Որովհետև ամեկը ընտանիքը, բայց այդ ընտանիքների համար էլ մեր պայքարը։ Ենք ստորացրին աշխատատեղ չփածին, ժողովուրդը սաղ ոստիկան տարա։ Ամոթ է, ամոթ է։ Մենք քեզի կհարգենք որպես հայ, բայց դու կհարգենք քեզ։ Մեկ է, պիտի տանեն 2 ամիս։ Հող ունեն ενելու, մարդիկ հող պիտի տան, Հայաստան պիտի տան։ Սոդորին պիտի մեզ եղել, բավարն է ինչը բռնում, Սոդորը հեշտ է։ Չես ինչից կվախենա։ Այս վարչապետը ինչից է վախը, ինչի համար կվախենա։ Ղուկասյանից ինչի են վառված։ Ինչ է եղել Ղուկասյանը իրանց։ Քաղաք իրանց բերն է, իրանց հոգսն է թեթևացրել, ինչ է եղել Ղուկասյանը իրանց։ Ղուկասյանն է կազմակերպել, կամավորներ, լիքը տղաներ գնաց է Արցախ։ Ինչի համար եք վառված Ղուկասյանից, հայեր։ Վերջը հայ ենք, չէ։ Սենք էս ամեն ինչը կտեսնի Ադրբեջանը, Թուրքիան։ Ու սենք դուք ինչ կենեք, էս 7 տարի ինչ կենեք։ Մենակ Թուրքին կուրախացնեք։ Ամոթ է, ամոթ է։ Խոսք տվեցին տնակների ժողովրդին տուն տալ, տնակների ժողովրդին ապօրինի ձևով քանդի շպրտին Ռուսաստան։ Որ մեսաժ կազմոշինածը ցույց տվեք, իրանց ղեկավարության օրով ինչ են եղել, դպրոցների ծեպոնները, թափին կրիշները, հաշկի թոց փչին ընտրություններից առաջ։ Թող ժողովրդի համար աշխատատեղ սարքեն, բնակարաններ կառուցեն, ինչ են եղել։ Քաղաքապետը կառուցող մարդ է։ Ինչի համար կբռնեն։ Ինչի համար։ Ինչի համար թող քաղաքապետին սպանության այդ հոդվածները քանդեն, մեր հատը մտքան լավ ղեկավարություն է, տեսեն ով է, զապաս են պահել, այդ հաստերը, ամոթ է, արյուն թափած քաղաքապետ է, քաղաք կառուցած քաղաքապետ է, ժողովրդի համար աշխատող քաղաքապետ է։ Յուրաքանչյուր ընդունելության Վարդան Ղուկասյանը լացով կընդունե ժողովրդին, լացով օգնելու բանով կճանապարհի։ Վերջը ամոթ է էլի։ Ամոթ է, հայ ենք։ Հայ ենք, վերջապես վերջացրեք ձեր այս թուրքական բաները։ Հերիք է Ալիևյան կամակադաշ դառնանք։ Մարդ ենք, մենք Ալիևին կամակադաշ չենք։ Տզիկներին է պիտի հանենք, որպեսզի հայրենիքը մնա։ Ի վիճակի չեք պահելու, ոստիկանությանը չեք լարել, այդ մարդիկ են մեզի պես մարդ են։ Աշխատատեղ չբացեցիք, որ մարդիկ աշխատեն, փողի խատեր են, բանկերը մուծելու խատեր, երեխա պահելու խատեր, բայց այդ նույն ոստիկանի երեխուն ու կնոջը թուրքը կմտնի չի հարցնի։ Բա առաջինը իրանց, թե դուք դավաճանության սովոր եք, դուք մեզ եք դավաճանեք ու կսպանեն։ Եղավ, դուր համար պիտի ոգի են ամբողջ ազգը, թե ոստիկանները, թե զինվորները։ Պիտի ելնեն պաշտպանեն մեր հողը, մեր հայրենիքը, մեր հային։ Ամոթ է։ Վերջապես տղամարդ եղեք, մեր ազգը այդ ազգը չէր։ Մեր ազգի կանակ էլ են տղամարդ։ Մեր ազգը վախկոտ ազգ չէ։ Եթե մեր մեջ ինչ որ վախկոտ մարդիկ կան, ուրեմն իրանք թուրք են։ Թուրք են կամ ադրբեջանցի։ Մեր մեջ վախկոտ մարդիկ չեն եղել, հայերը միշտ դուխով են եղել։ Ինչ կուզեն, քանի հայ մնացել, դե թող Նիկոլի համար թողնան Հայաստանը ինքնահեշտությամբ հանձնե, օրական գրե ու տա, գրե ու տա, գրե ու տա, հետո գրելու տեղը գործարաններ բացեք, աշխատատեղեր, կսեն գործարան բացեք, կսե դիգի մեր ավասության ում մեջ կմտնի, ով պտի լինի։ Ղեկավարն որ պտի չմտածի, ով պտի մտածի, հարց։ Ինչ էս ղեկավարը մենակ եկել նստել է բռնելու համար, հա։ Գնա տուր իրավաբանական, գնա տուր ոստիկան դարի, այ մարդ ինչ կուզես էս ազգից։ Թող մարդիկ ապրին։ Մեր երկու հատ շնորհքով հայտին բարերար ու խելացի տղամարդիկ կան, բոլորին բանտարկել են։ Ինչի համար։ Ինչի համար։ Հայ լինելու համար, հայրենասեր լինելու համար բանտարկություն չկա։ Վերևն Աստված կա։ Ղուկասյանը այնքան բաներ է հայ ազգի որբերի ու ծերերի ու մարդկանց համար, որ իրան Աստված չի ներել իրան բռնելը։ Դու ինչի գլուխն է։ Ոչխարի գլուխ է։ Դուք էլ հետը Չի կարելի։ Ապօրինի զինվորներն ինչ գործ ունեին այնտեղ։ Չի կարելի։ Զոհվածների մայրերին փողով, զոհվածների ընտանիքներին փողով, փողով հետ չես բերել կյանքեր, փողով հետ չես բերել։ 90-ականներին զոհված ահագին քաջ զինվորների արյունը կորավ Արցախը տալով։ Ոդաս տակ տվեցին ամբողջ ազգին հայ աշխարհի դեմ։ Ամբողջ աշխարհը ծիծաղեց, մեր թշնամիները ծիծաղեցին, որ այսպիսի ազգասեր թասիբով ազգը կոտորել են, Արցախը կուտանք ու դուրս կուտանք, որովհետև թիկունք չունենք մեզի պայող։ Շատ ամոթ է այս ազգին։ Շատ ամոթ է։ Համի մենք սպես ղեկավարներին կբանտարկեն, ժողովուրդը ստիպված կսե, ուր խոսան, բանտ պտի տանի, երեխուս պտի փորձանքի բերեն, ուր պտի կրակեն, ամոթ է։ Ամոթ է, թողեք, թողեք, հեռացեք։ Չի կարելի։ Դաժե այս խոսալն էլ է ափսոս, ինչ որ այդ կառավարության հասցեին բանսելն էլ է ափսոս։ Քանի որ դի կտկան չկան իրանք։ Ափսոս է։ Ուղղակի լավ, հայրենասեր, թասիբով մարդկանց որ կմինգը արդեն կտանին բանտերը։ Ստիպված կելնիս կխոսաս, թե չէ մենք դաժե կափսոսանք մեզի որ խոսանք։ Ու ում մասին խոսաս, ում ինչ ասես։ Դեմը մարդ չկա։ Կառավարություն չկա։ Հայաթափ կենեն, Թուրքիայի կնի կանայք, Թուրքիայի տղամարդիկ Ռուսաստան։ Թող այսպես շարունակեն ու տան Հայաստանը թուրքերին։ Ամոթ է։